Մենք հիմա այսօր վերցրել ենք 6 հիվանդ, որոնց մոտ բոլորի մոտ կա ախալազիա։ Ախալազիան ինքը քիչ հանդիպող հիվանդություն է և շատ երկրներում այս վիրատությունը միջև այսօր անգամ կատարվում են բաց եղանակով կամ լապարոսկոպիկ, որը ունենում էր իր բարդությունները և արդյունավետությունը այդքան բարձր չելնում։ 2008 թվականից միջև այսօր Ճապոնիայից սկսած կատարում են այս վիրատությունները էնդոսկոպիկ, առանց ոչ մի բաց կտրվածքի, այսինքն հասարակ գաստրոսկոպի միջոցով։ Եվ այսօր մենք արդեն երրորդ տարին է հնարավորություն ունենք Երևանի բժշկական կենտրոնում ունենալ հյուր Սանտ-Պետերբուրգից, որը կատարում է այս վիրատությունները, և արդեն մեր հիվանդ 11 հիվանդ ենք վիրատել, որին կավելանան այսօր 6-ը, և բարդ վիրատություններ ենք վերցրել, որոնց մոտ շատ ավելի բարդացած վիճակ է։